Ես ճիշտ է, որ ասեմ, գաղափարը բոլորը գիտեն, քեզ էլ եմ մի քիչ պատմել։ Սա 7 տարի առաջվա պատմություն էր, որ անընդհատ կար այդ գաղափարը Երևանի մասին ֆիլմ նկարելու, և չէր նկարահանում հենց այդ պատճառով, որ չէր հավաքվում այն ազնիվ թիմը, որը կարող էր անել ոչ կոմերցիոն ֆիլմ Երևանի մասին, ոչ ազնիվ, անկեղծ ֆիլմ, և հետո այդպես ստացվեց, որ հավաքվեց։